Ես 32 տարի Ստեփանակերտի թատրոնի եւ ռեժիսորն եմ եղել, եւ տնօրեն, եւ գեղարվեստական ղեկավար։ Գնացել եմ Շուշի 13 տարի, ստեղծել նոր թատրոն, 13 տարի պահել, իսկ մեր սիրելի պատերազմի հրահրողները այդ ամբողջը զրեացրին, հանձնեցին, տվեցին ամբողջ մեր ունեցած մշակույթն էլ, թատրոններն էլ, մեր ամբողջ կյանքն էլ։ Հետո էլ արդեն այն ստացած այն չնչին գումարը, որ իբր թե պետականորեն տրված էր, էդ էլ հետ վերցրին։ Ինչի՞ չգիտեմ։ 1000 պատվովճար էիք ստանում, հա։ Այո, իմ թոշակի հետ, որովհետև ես կոչում ունեմ։ Հիմա այդ կոչումը չունեմ։ Կամ ինձանից խլել են, որը իրավունք չունեն, որը իրենք չեն տվել, որի համար ես 55 տարի ծառայել եմ իմ հայրենիքին, իմ ազգին, իմ ժողովրդին։ Գյումրի, տարբեր թատրոններ, Վանաձոր, Արցախ, ամենտեղ, որտեղ կարողացել եմ։ Երևան, ես մասնագիտություն հիմա արդեն չունեմ, չգիտեմ ով եմ։ Ես 55 տարի եղել եմ ռեժիսոր, որովհետև Արցախ այն ժամանակ Հայաստան էր եւ էլի Հայաստան է։ Ես Հայաստանի քաղաքացի էի Արցախում եւ այստեղ։ Հիմա դե այսպես մոտից կախված վիճակ է, բալես։ Ես ստեղից եմ ծնունդով, բայց ես, այո, ես Շուշիից եմ եկել։ Ես 40 տարի ապրել եմ Ղարաբաղում։ Շուշին որ ընկավ, այ հենց այդ ժամանակ։ Հոկտեմբերի 31-ին եմ դուրս եկել։ Ընտանիքով։ Հա։ Աշխատանք բան չկա, ինչով։ Չէ, աշխատանք, թոշակով, թոշակ, որի 40 հազարն էլ այս մեր սիրելի պետությունը ինձանից վերցրել է իմ պատվո վճարը։ Այ դա թող հայտարարագրի։ Ես ոչ եկամուտ ունեմ, ոչ տեղ ունեմ, ես օդում կախված մարդ եմ։ Ես ոչ Արցախից եմ, ոչ Հայաստանից եմ, օդում կախված։ Ես չգիտեմ այդ ինչ հայտարարագիր է կամ ան իմ հայտարարագիրը էս է։ Սա ամբողջը։ Ինչ հայտարարագիր։ Ես սա հայտարարագրեմ Սամվել Մուրադյանի Շիրազի անտիպ գրքերի բան հրատարակությունն է, 5-րդ հատորը, նոր, ես նոր եղել եմ այդ բանի գրքի շնորհանդեսին, նվեր եմ ստացել։ Թող այն թալանչիները, որոնք անընդհատ հափռում են ու իրանց կշտանալիք չկա, թող դրանք հայտարարագիր տան, հələ տեսնենք։ Ինչ հայտարարագրի մասին է։ Սովորական մարդը ինչ պիտի հայտարարագրի։ Դու բալա ջան, վտանգը արդեն վզներից փաթաթված է, ինչ պիտի մտածենք, ես ինչ գիտեմ։ Վտանգը միշտ էլ եղել է։ Ամենավատն է, որ վտանգին մենք անտարբեր ենք։ Ես իմ արել է իրար հարցնենք, ինչի ենք անտարբեր, չգիտեմ։ Մենակ Սյունիքը չէ։ Ամբողջ հայության գլխին է կախված, մենք ուշքի չենք գալիս։ Դրանք պատառ-պատառ մեզնից պոկվող կտորներ են։ Դա չի։ Այդ անում են աստիճանաբար, հասկանում եք։ Աստիճանաբար։ Դե ամբողջ Արցախը, որ շպրտվեց, շան բերան։ Հիմա արդեն Սյունիքի վրա են, Սյունիքից առաջ արդեն Ջերմուկը բան չարվեց։ Այդ ամբողջը արդեն արվել է, չէ՞։ Մենք տեսնում ենք, դա ոչ թե ես մտածում եմ, դա արդեն տիեզերքում գրված, դրված է։ Դա հիմնադրվել է Լևոն Քոր Պետրոսյանից սկսած մինչև հիմա, սրանից հետո ինչ կլինի, ես չգիտեմ։ Առաջի վայրկյանից այդ Լևոնը, երբ որ դուրս է եկել 88 թվին, անմիջապես իմ ներսը դա ասել է, չգիտեմ դա ինչից է։ Արգահատելի տիպ իր այդ մաներաներով, բանով, բայց ժողովուրդը բանի նման էլի, վիշապի նման նապաստակը ոնց է մտնում երախը, այ այդպես մենք մտել ենք այդ երախը ու դուրս չենք գալիս։ Դա շարունակական ծրագիր է։ Նույնիսկ տասնամյակներ, նույնիսկ ես չեմ վախենա ասել, հարյուրամյակներ մտածած։ Չէ՞ որ մեր եղեռնը հիմիկվանից չի սկսվել է։ Հիմա լրիվ պարզ է, չէ՞ որ 1017-րդ դարից սկսած, դրանից էլ առաջ ռուսական այդ պետության լծի տակ, այդ ամբողջը շարունակվել ու շարունակվում է։ Իսկ մենք հələ հիմա նորից էլի չոքում ենք, թե ռուսը կամ այս, դու քեզ որ չես փրկում։ Ռուսը ով է, թուրքը ով է, Ալիևը ում շունն է, բալես, եթե ստեղ ինքը չունենար իրեն նման շներ, ինքը չէր հաչի։ Ալիևը ում շունն է, ով է եղել։ Այդ հնդացին մեկը, որը ծագում էլ չունի, դարձել ենք անտարբեր իրար նկատմամբ, սեր չունենք, կամ մտածողություն էլ չունենք, թե ինչ որ բան կարող ենք փոխել, չգիտեմ։ Դա։